Եկել եմ ձեզ ասելու, որ ես ձեզ սիրում եմ։ Ես ձեզ սիրում եմ։ Հուզվեց Փաշինյանը քարոզարշավի երկրորդ օրը՝ սյունեցիներին սեր խոստովանելիս։ Բայց էլ եմ լացում, գիտեք, մենակ դուք եք լացում։ Վարչապետը մայիսի 9-ին էլ Սյունիքում էր, ողջ օրն անցավ համարյա այսպես։ Քարտեզ ունեք դուք։ Երեխեք, ով չունի քարտեզ, ով թխվածք չունի, բուկլետներ, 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 երեխեքին թխվածքներ, թխվածքներ։ Քեզ տվել ենք, չէ՞, բայց Սմբատ քարտեզ։ Չենք տվել։ Վայ տնաշեն, բա ձեն հանի։ Սրտիկ, իմ եղբայր, սրտիկ։ Բերեմ քեզ համար էս քարտեզից։ Չէ, Արտուրի մի հատ թխվածք տվեք։ Որոշ դեպքերում նաև այսպես։ Պիկյան այդ զինվորականին զորացրի, թող գնա, ինքը ի վիճակի չի ծառայում։ Խմածա, քաշածա, ինչա։ Տեն զինվորներ մեր բանակին պետք չի։ Ընդհանուր առմամբ շատ շփվեց երեխաների հետ, չնայած նրանք ընտրելու իրավունք չունեն։ Ապագա հələ եկեք ստեղ։ Կարգախոսերը սովորեցրեց։ Չէ, չէ, կարճ ա պետք ասել, կարճ։ Պետք չէ ասել 16-ի։ Չէ, 16-ին։ Ընտրելու իրավունք ունեցողներին արդեն կրկին հիշեցրեց՝ թոշակն է բարձրացել, առողջապահության ապահովագրություն կա և խաղաղություն խոստացավ։ Մեղրի հետ կապված որևէ հարց չկա և չի կարող լինել։ Ագարակի հետ կապված հարց չկա և չի կարող լինել։ Այս խոստումներին բայց չհավատացողներ եղան։ Էս պապին նեգատիվ պապի ա։ Դուք եք ջղայնացրել, թե ես։ Եղան նաև հանդիսավոր ընդունելություններ, 7-ի արարողության մասնակցեց։ Ահա, տվեք թխվածքը։ Մինչ վարչապետը Մեղրիից Ագարակ, Քաջարան ու Կապան խաղաղություն էր խոստանում, Նոր Նորքում քարոզարշավ անող Ավինյանի ու Թորոսյանի ուղղությամբ ջուր լցրին բարձրահարկից։ Քարոզարշավի կրակին էլ ընդդիմությունը փորձեց յուղ լցնել։ Սամվել Կարապետյան խոսում է տնային կալանքից։ Կա վտանգ, որ նույն խաղաղությունը, որը նա բերեց Արցախին, հանկարծ չբերի Սյունիքին։ Նախկիններին ու ներկաներին Գյումրիից մերժել սկսեց շնորհապետականի թեկնածու Գուրգեն Սիմոնյանը։ Բաց ենք նոր և մաքուր ուժերի հետ համագործակցությանը, եթե կլինեն նմանները։ Եվ խոսեց գել բռնելուց։ Մենք գել ենք բռնում, ինչից եք խաբար։ Ճոռոմ բաներ մայիսի 9-ի օրով որոշել էր չասել Գագիկ Ծառուկյանը։ Նա այսպես գրեց, շնորհավորեց ու հիշեցրեց՝ դասական քաղաքական գործիչ չէ։ Իսկ կլասիկ քաղաքական գործիչ Մարուքյանի «Լուսավոր Հայաստանը» այսօր ասաց՝ վաղը քարոզարշավը կսկսի ատոմակայանից, որը կարող է փակվել նոր կառավարության օրոք։ Սա դեռ երկրորդ օրն էր, մնաց ապրել 26 այսպիսի օր։